սեպտեմբերին 1-ին ես շատ ուրախ գնալու եմ դպրոց։ Նորմալ, ում ինչ անհրաժեշտ է երեխեքի համար։ Սպասում ենք։ Կա, ինչու՞ չէ։ Ամեն դեպքում շուկան իր տեղում ունի, միշտ շուկան մնում է շուկա, ինչքան խանութ մտնեն, էլի շուկան մտնում է։ Ես դիվան եմ, ինչև այն չեմ ես գնալու եմ դպրոց։ Երեխաների յուբկա, շալվար, սպիտակ սարոշկա, առաջի տարիներին շատ ալ է, նախանցած չի լել, կռիվ, կորոնա չի լել այդքան, բայց հիմա ոչինչ, գոհենք, փառք Աստծո, գոհենք։ Հիմա մի քիչ սպորտային դասական կարելի ասա, դվավանում։ Մաղթում եմ լավ, լավ գիրքեր, որ լավ սովորեն, բաներ, դհելի, լավ գրագ է, տղադարնան գնան, սիրով դպրոց գան, պրսնեն, աղջիկներին է մաղթում եմ, որ իրանք է, գնան սովորեն, լավ ուսուցիչ դառնան, գան իրանց տունը լավ պահեն։ Լիզ, ես քեզ շատ եմ հավանում, ում եմ մեծանանք միասին լինեն։ Արտյոմը շատ լավ տղա է։ Լսեցի Լիլիթ։ Այս տարի 12-րդ դասարան եմ ես գնալու ու շատ լավ եմ տրամադրված, որովհետև վերջին տարին է ու վերջին հուշն է լինելու մեր համար ու ուզում եմ այս տարի շատ հետաքրքիր անցկացնեմ, իմ ուսուցիչների հետ ինչքան կարող եմ ավելի շատ շփվեմ ու հետագայում պլանավորել եմ բիզնես ունենամ։ Ես եկել եմ ճամբարակից եւ եկել եմ շորեր եւ պայուսակար։ Ինչքան կարող եմ, ուզում եմ զարգացնեմ իմ գյուղը, որ ընդդեղից երիտասարդները չթողնեն գնան, այլ հզորացնեն մեր համայնքները ու մեր Հայաստանը ավելի շանյանա։